license. Mm-hmm. Plus tasiert. Да. Она это кофт не ресартен. У меня к московям получи в рейнг. Դու գիտես, եթե սենց լինի, տա մի 3 գրադուս էլ արդեն կարելի է բաճկոն ուման։ Կարելի է ծաղկել։ Չէ, բաճկոն ուման գալ։ Սան աստիճանը իդեալական է բաճկոնի համար։ Հիմի չի գիտենք, գնանք տուն, սիրուն հակնվենք, թե ոնց անենք, ամե այդ։ Գնալու ենք թատրոն, ժողովուրդ, այս օրն է։ Մենք հիմա Տերյան փողոցի վրա ենք։ Վերջը որոշեցինք տուն գնանք, որտեվ ապրանքները կա առած, դնենք տունը, ու հետ գանք։ Հետո ակնոցներս վերցնենք, դու էլ… Ամենակարևորը ճիշտ է ակնոցները։ Հիմա Կորյուն փողոցն ենք անցնում, կտրում։ Այո, 610 ռուբլ։ Նա, ժամանակն էլ մեր սահմանափակ է, հա Արմեն։ Շատ։ Հիմա Պոլիտեխնիկի ձախ կողմը Պոլիտեխնիկն է, աջ կողմն է Յանակումբը, հա։ Չէ, Յանից առաջ գրադարանն է։ Հա, գրադարան։ Հանրային, եւ հիմա Յանակումբն էլ անցանք, բայց պատուհանները կեղտոտ են, դրա համար չեմ կարող ցույց տալ։ Յանակումբը։ Բայց լավն է այդ Յանային։ Մի անգամ մենք եղանք երեխեքով էլի, դու հիվանդ էիր այդ վաղտ։ Հիմա կթեքվենք աջ։ Կարաս պատուհանությունը կարես ու թերուզումս։ Սա Սելխոզ ակադեմիան, հա։ Մաթևոսյանի, ինչ է Արմեն, այլ սարքում է։ Արվեստի կենտրոնը գրած։ Լավ է, գոնը մի քիչ արվեստից էլ եմ մտածում։ Դուրս եկանք Աբովյանի պուրակը և դիմացը մեր հենց ուղիղ Աբովյանի արձանն է, Խաչատուր Աբովյանի։ Այո, մենք պետք է զիջենք բոլորին, որ մտնենք, մտանք, արդեն մեզ պետք է զիջենք։ Սա էլ աջ կողմը հիվանդանոցն է առաջի, անցանք։ Ես էլ ժողովրդական արվեստի կենտրոն, թանգարան։ Թանգարան։ Այն էլ ասեցին մեզ, որ Սերև Խանզադյանի տունն է, հա, վերևում, հա։ Մնացածը արդեն… Այս իսկական պլանի գլուխն է արդեն, Թամանյանի գծագրով։ Թամանյանի գծագրով, ժողովրդի հնարածով… Սա էլ գուլացումի… Մնացածը, հա, արդեն որ քաղաք նորից իջնենք, երեւի մի քիչ թատրոնն է կնկարենք։ Քանի՞ս նա ունի։ Չնայած աշխարհ պատը։ 7:25։ Հա։ Ես Տերյան փողոցն եմ։ Մենք Իսահակյան Տերյան Հաշմերեկին են կանգնած, ինձ թվում է բնական է ստեղ կանգնել, եթե ժամը 8-ին թատրոն ենք չէ գնալու։ Ես էլ դեպի Պոլիտեխնիկ, ես էլ HSBC բանկը, ու Իսահակյանը դեպի մետրո։ Մեքենաների ամենա պիկ ժամնա, ես ժամը։ Դես են սրճարանի լույս արդեն վառել են են ամառային, կամանց-կամանց պատրաստվում են։ Լվոր լույսն են վառել, հա։ Բայց սերեկը, որ 17 էր, այսինքն մի ժամ առաջ էր 17։
Արդեն լրիվ հնարավոր է դուրս է։ Ես մեկը չէ, սա ապակիները բան, ես որ։ Արդեն տես ինչ ուշամացին են։ Յոթանց կեսա, բայց դեռ մուծ չի։ Ես էլ Մեցոն ա, մի հատ էլ Ջորջին հիշենք, իրար հետ որեկել էինք Ախվերձանի համերգին։ Հեն Պետրին ինչքան եկել ենք, ստեղ գրած ա։ Մարդի 22-ին։ Տաթևի Հովհաննեսյանը 26-ին ա։ Կարելի է չէ՞ հետ հետաքրքրվել։ Հա, արժի իրան լսել, ինքը մինչև այդ Մոսկվայում մի հատ մի օր համերգ ունի, մինչև Երևան գալու։ Մայիսին ա, ինձ թվաց մարտին ա։ Ես հետը սենց տղաներ են, նայի, Յանը, Դրամս։ Դրամս ընդ բաս։ Վելավ, ուլ է ժամանակը շատ կա, ենքան բանկը փոխվի, մինչև մայիսի։ Մեծոյից հետո միած սենց ռեստորանը, կճուճներով։ Հա, սրանք ստեղ բաց կողմ էլ ունեն հնա, աստիճանները դրած պատրաստվում են, ռեմոնտ են արում երևի։ Ու մյուսը արդեն դրամատիկականն է։ Տերասա է կոչվում ես մեկը, սաս ծաղիք։ Ես գիտես ինչ եմ նայում, էլի կանայք են նստած, առանց տղամարդկանց։ Հա, կանայք ենքան չէին նստել մենակ, հիմա տեղը հանում են, հարագարակ։ Հասանք, դեռ շուտ է։ Ափսոս ակնոց չունենք, չէ, մեջի ժողովրդին։ Օպերայի նման նայենք, ցույց տայենք։ Բա ինչի՞ չվերցրեցիք, դոնը այդպես։ Էդ շատ երկար ա տևում ակնոցով նկարելը։ Հետո պետք ա ավրապոտ կանեմ ժամերով։ Ինքը ուրիշ ֆորմատով ա նկարում պարզվեց այդ ակնոցը։ Այդպես չի եկալում այդ ֆորմատով, որ մոնտաժանեմ հետո։ Բայց ինչի՞ չէին դրել, որ ֆորմատը ուրիշ ա։ Չեն գրել, չի գրել։ Սենց դրամատիկականի ու գլավիկ ենք, էլի։ Դե մտնենք մեր տոմսերը վերցնենք, հա։ Այո։ Չնայած տոմսերով չի մերը, բայց այդ կառավարական մտամ լավ բան արեց մեզ համար։ Իսկ ինչով ավատ։ Սկավա սնայպերները որոշել են այսօր կարավարականը։ Լոժան ապստրելի, այ ընտարքին։ Այն ասադորն է։ Մեր բտիտը գնենք։ Դժվար։ Գիտես ինչի։ Են որը չեմ հիշում, ով ասեց, ասեց, ունենց գներ են։ Լուրջ։ Կասմիչսկի։ Տենց, հա։ Ուտելիք, ուտելիք չի, գները ասում ա զաոբլիչն են։ Հա, ինչ որ տես տեղեր։ Սկսել են քաղաքում, ուտելիքից բան չեն հասկանում, ֆիքստուլ անուններ են սովորել, իքը։ Ոնց որ են Սարյանի վրա մեզ ասացին։ Մռամռնի ինչ որ գավյաձին էր բերեց, երեք ժամ ծամում էին։ Ճլոտ, հա, ամբողջը։ Մռամռնի գնով իհարկե, բայց ոչ մռամռնի։ Դիմականք։ Հա, շուրեն է, հանդուրը։ Այսես։ Ստեղ թատրոնի հիմնադիրն է, Հրաչյա Ապլանյանը։ Սա երեքից 58 տեղն է, ապրոց։ Ահա։
հետո գնաց արդեն։ Այս արդեն պետի բարձանանք։ Այս հասանք եկրոտ հարկ, անդերցարաննա։ Սենց հատակա։ Մարմարից, կարը գոհարը կոչվում։ Ոնց է, գրվետ է։ Լավ ենք Սուր ջան։ Օթյակի առաջի երկրորդ տեղը ձեր։ Դե գտնենք, չէ՞ արդեն ցույց։ Կասեն ձեզ։ Հա։ Ձեզ էլ ուդաչի։ Gracias.